Լրատվական ռադիոն ներկայացնում է. Հայաստանում այսօր չկա մի ոլորտ, որը ապականված չլինի, որը աղետալի վիճակում չլինի, և բոլոր ուղղություններով հարկավոր է զուգահեռաբար աշխատել, ներգրավելով պրոֆեսիոնալ ուժեր, պետականամետ մտածողություն ունեցող մարդկանց, և ես մասնագետ չեմ, դրա համար վախենամ չկարողանամ մանրակրկիտ ասել, ինչ պիտի արվի, ինչ քայլեր պիտի արվեն, բայց այդ ոլորտները կարող եմ նախանշել. Իրապես չկա որևէ մի ոլորտ Հայաստանում, որը կտրուկ առողջացման, ոչ միայն առողջացման, այլև 180 աստիճանով վերակազմավորման խնդիր չունեն այսօր. Բոլոր այն բաների մեջ, որոնք կապված են մարդու մեջ ներդրում անելու հետ, քաղաքացու այն մոդելը ստանալը պարզի չի եղել։ Բայց այդ դեպքում ասեք ինձ, խնդրում եմ, ինչպես ստացվեց, իմ մոտ տպավորությունը վերջնականապես հաստատվեց այս դեպքերից երևի մի ամիս առաջ, երբ այնպես ստացվեց, որ կապույտ մազերով աղջիկ այդ տենց մի քիչ շփվեցինք Արցախում, եթե հիշում եք, տենց պրոբլեմների ստեղծված, որտեղից մեզ երիտասարդություն, որը սովորել է անռազմավարություն դպրոցում, ապրել է անռազմավարություն երկրում մշակութային առումով, հստակ համոզմունք նրա, որ հաղթելու համար ճիշտ լինելը հերիք է, ու լիքը էլի լավ բաներ, որոնք որ չասեմ նախորդ կիսասերունդը օրինակի համար չի ունեցել, այդ որտեղից, եթե չկա այդ ռազմավարությունը, երեխեք հրաապարակի որտեղից։ Դե ընդհանրապես ճշմարտությունը ամենից բարձրն է, ինչպես մենք գիտենք հին հունական երկխոսությունից, չէ՞, ճշմարտությունը ամենա առաջնայինն է։ Բնության մեջ մենք տեսած, բոլորս տեսել ենք, ապարաժի մեջ մի ծաղիկ է աճում, հանկարծ, անջուր, ընդհանրապես, հա, գուցե և անարև, բայց աճում է։ Այ հիմա ինչ-որ կամ անապատի մեջ տարին մեկ անգամ չնաշխարիկ մի ծաղիկ է աճում, գուցե մեկ օր է ապրում կամ չգիտեմ ինչ, բայց դա լինում է։ Հիմա դա եղավ մեր ժողովրդի հետ, մեր հասարակության հետ, հատկապես երիտասարդության հետ, ուրեմն ճնշումը հակադիր բաները երբեմն ունենում է, ոչ երբեմն, այլ միշտ կա ճնշում և կա հակաճնշում։ Եկեք խոսենք, գիտեք, մի փոքր եկեք ռիսկերի մասին խոսենք, հա, սա առաջին դեպքը չի մեր վերջին 30 տարվա ընթացքում, երբ բոլորը սարսափելի ոգևորված են, բոլորը ահավոր ոգևորված էին, երբ ընթերցվեց անկախության հռչակագիրը, երբ Լևոն Տեր-Պետրոսյանը եկավ իշխանության, հետո ոչ պակաս ոգևորված էին, երբ Լևոն Տեր-Պետրոսյանը գնաց իշխանությունից, բոլորը շատ ուրախ էին, երբ Կարեն Դեմիրճյանը վերադարձավ Վազգեն Սարգսյանի հետ, սկսեցին ընդհանուր այդ քաղաքական կառուցվածքը ստեղծել, հետո հասարակության առնվազն մի մասը ահավոր ուրախ էր հոկտեմբերի 27-ից հետո, դա էլ է եղել։ Ժողովուրդները պարզ է դասեր չեն առնում եղածից, բայց այնուամենայնիվ ձեր կարծիքով ինչ կարող է արվել հիմա, որպեսզի բացառվի հիասթափությունը հետո։ Ես ենթադրում եմ, որ հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով և ստացեք այս և բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։